Ես կարծում եմ, որ մենք հայերով ազգովի պետք է հավաքվենք ու վերջնական որոշենք, մենք իտոգում քֆուր տալիս ենք թե չէ, որովհետև այդ անորոշության պատճառով մարդիկ են մեռնում։ Բարի օր, ախպերս։ Դե քշի, այ Մի արա էլի, հարևանները կլսեն։ Բերել լսեն, քեզ է հարևաններիս է։ Ես որ նոր տեղափոխվեցի, ինձ առաջի օրվանից ասում էին՝ հանկարծ քֆուր չտաս, մենք ստե քֆուր չենք տալի, քֆուրը ստե տաբու է։ Ախպեր, տանը կհանի կոխի սիրտը, ասի, այ սրանց հետո հասարակական վայրում քֆուր ես տվել։ Բայց իմ տեղափոխման առաջի օրվանից ես ամեն օր դուրսը հայկական քֆուր եմ լսում։ Նենց տպավորությամբ ոնց որ մենակ ինձ չի կարելի։ Я недостаточно черный и недостаточно белый. Աղջի, մի հատ էլ ես հորդ անում է տվել կտամ մորդ։